Այ, Նարեկ, հիմա այս իշխանություններին երբեմն որոշ ընդդիմադիր շրջանակներ, հատկապես դաշնակցական, այսպիսի ձևակերպում են, այն նեոբոլշևիկյան եւ այլն, եւ այլն, չէ՞։ Հիմա իրենք ինչ որ մի բան վերցրել են սովետական շրջանից, երբ որ ասում են մեր գլխավոր հերոսը հարկատուն է, դա հիշեցնում է սոցիալիստական աշխատանքի հերոսի բանը, տիտղոսը, որ կար սովետական միության։ Քաղաքացիական, ամենասկզբից քաղաքացիական պատերազմի հերոսներ կային, էս կային եւ այլն։ Տարբեր հերոսներ կային, այսինքն մի հերոս չէ, որ միայն սոցիալիստական աշխատանք է, չէ՞։ Հիմա նայ, այս նույն կոնտեքստում, որ ասում ես զենքի մարդկանց հերոսականությունը այսպես ստվերում են, բերում են առաջ հարկատուին կամ չեմ ինչին, որովհետեւ մենք զինվորական պառադները փոխեցինք գինու փառատոնների հետ։ Մենք հրաժարվեցինք հաղթական զինվորական պառադներից եւ նախընտրեցինք գինու կիսահարփած փառատոնները։ Եվ ոչ միայն գինու։ Եվ երբ որ Երևանով անցնում էին հաղթական զորքերը եւ տեխնիկան, հիմա Երևանի որոշ փողոցներում անցնում են գինու փառատոնի մասնակիցները բաժակներով լի կամ դատարկ։